Բանաձորի ծանրամարտի դպրոցում կայացավ ծանրամարտի պատանիների քաղաքային առաջնություն, որին մասնակցում էին 2001-2003 թվականներին ծնված մոտ 100 մարզիկ Բանաձորից, Արցախից, Բագրատաշենից և Կարբից։ Մրցաշարն արդեն ավանդական է դարձել և յուրաքանչյուր տարի գարնանը մարզադպրոցի կոմից իրականացվող մրցումները նպատակ ունեն մասսայականացնել ծանրամարտը և ներգրավել ավելի շատ մարզիկների։ Я это берел лав патани морзик, держи меня, как я вот стуга ты санскас, не нас патрас Մրցաշարն անցկացվեց 10 քաշային կարգում, մրցանակային տեղի գրաված մարզիկները Վանաձորի քաղաքապետարանի կողմից արժանացան մեդալների և գավաթների։ Նաև մրցաշարի անցկացմանը և մարզիկների հաջողություններին Վանաձորի ծանրամարտի դպրոցն ունի լուրջ խնդիրներ, ինչպես մարզագույքի, այնպես էլ մարզադպրոցի վերանորոգման։ Մարզադպրոցի տնօրենը վստահեցնում է, որ նշված խնդիրները այդքան էլ չեն ազդում պարապմունքների անցկացման վրա, սակայն նոր գույք, վերանորոգված ու բոլոր պայմաններով ապահովված մարզասրահ ունենալու անհրաժեշտությունը մեծ է։ Քիչ խնդիրները շատ ունենք, միաց մեր դահլիճի վիճակը, եսի նայեք մի քիչ, ասենք, վերանորոգման կարիք ունի։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրա և սպորտի բաժնի պետ Գևորգ Մանցակյանի խոսքով ծանրամարտի մարզադպրոցի վերանորոգման հարցը ներառված է քաղաքի հնգամյա զարգացման ծրագրում։ Մոտ 46 միլիոն պետք է ներդրվի, որպեսզի մարզադահլիճը վերականգնվի։ Հուսով եք մոտակա տարիներին անպայման ծանրամարտի մարզադահլիճի հարցը նույնպես կլուծվի և կխթանի մարզաձևի ավելի լավ զարգացմանը։ Վանաձորի ծանրամարտի մարզադպրոցը մինչ օրս ունեցել է ինչպես քաղաքի, հանրապետության, այնպես էլ Եվրոպայի և աշխարհի առաջնությունների մեդալակիրներ։ Մարզադպրոցի սաներից մասնակցել է նաև օլիմպիական խաղերին։ Վաչամատինյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։